Խոսքը վերաբերվում է կարմիր պետհամարայիչներով դիվանագիտական մեքենաների մասին, բավականին շատ են այս մքեցված ապակիներով թանկարժեք մեքենաներ, որոնք կարմիր պետհամարայիչներով են և խախտում են ճանապարհատրանսպորտային կանոնները, սխալ կանոններ են անում, իհարկե պարոն Արտաքին գործերի նախարարը այստեղ չի, որ հարցից պատասխաներ, բայց կուզենայի, որ նրանք նախ եւ առաջ ճշտեին, արդյոք այդ մեքենաների տերերը աշխատում են դեսպանատներում, արդյոք դա դեսպանատան մեքենաները եւ ինչ սկզբունքով է ընդհանրապես տրվում այդ պետհամարիչները։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Հակոբյան, ես կարծում եմ այստեղ կդժվարանամ հարցին պատասխանել և կարծում եմ գործընկերներս այստեղ ներկան նույնպես կդժվարանան այս հարցին պատասխանել, այնուամենայնիվ այդ գույքագրումը ենթադրաբար որևէ տեղ իրականացված է, եթե ոչ արտաքին գործերի նախարարությունում, ապա ոստիկանությունում, ես կառաջարկեմ գրավոր կերպով դիմել և այդ գույքագրված, այսպես ասած, ցանկը ունենալ ձեռքի տակ, մենք էլ նույնպես այդ նույնը իրականացնենք։ Ցանկանում եք արձագանքել։ Խնդրեմ։ Շնորհակալություն, միանշանակ գրավոր կդիմեմ, բայց այնուամենայնիվ ուզեցա այս հարթակից խոսեմ այդ մասին, որպեսզի ճանապարհային ոստիկանությունը նույնպես զգոն լինի և ուշադիր լինի այդ մեքենաների նկատմամբ։ Շնորհակալություն։